Սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք այստեղ, հավանեք տեսանյութը։ Շնորհակալություն։ Էրդողանն իսկապես լուրջ ծրագրեր ունի Արցախի մասով։ Նա պատրաստ է առաջին համարը զիջել Պուտինին։ Թուրքիան ընդունում է Ռուսաստանի առաջնային ազդեցությունը Արցախի հարցում, ապա ՌԴ-ին հիշեցնում է իր ունեցած այդ ազդեցության մասին և անուղակի առաջարկում է համատեղ ուժերով լուծում տալ խնդրին։ Թուրքիան անուղակի ասում է, որ ազդեցություն ունի Ադրբեջանի վրա, իսկ Ռուսաստանը Հայաստանի վրա։ Հետևաբար, եթե Ռուսաստանն ու Թուրքիան միավորեն ջանքերը, ապա կկարողանան լուծում տալ Արցախյան հիմնախնդրին։ Թուրքական կողմը պատրաստ է այս հարցում բավարարվել երկրորդ համարով, առաջին համարը զիջելով Ռուսաստանին։ Սա ինձ հիշեցնում է Էրդողանի սիրիական մարտավարությունը։ Իմ կարծիքով Թուրքիան, Էրդողանը իսկապես լուրջ ծրագրեր ունի Արցախյան հիմնախնդրի հարավային Կովկասի մասով։ Պարզապես հիմա այնքան էլ հարմար ժամանակ չէ։ Այս հարցի վրա Թուրքիայի ուշադրության կենտրոնացումը մեծապես կախված է լինելու Սիրիայի ու Լիբիայի հակամարտությունների ընթացքից։ Չավուշօղլուն իրականում շեշտադրում է Պուտինի գործոնը։ Այսօր ավելի շատ գոյություն ունեն Պուտին-Էրդողան, քան Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններ, և թուրքական կողմը ձգտում է առավելագույնս օգտագործել Պուտին հետ այս կապերը, օգտվելով իր բացառիկությունից։ Այս պատճառով էլ Հայաստանի, Արցախի համար հիմա շատ ավելի մեծ վտանգներ եմ տեսնում Էրդողան Պուտին այս մերձեցումից, քան դա կարող էր լինել Թուրքիա-Ռուսաստան սովորական առևտրային տնտեսական մերձեցման դեպքում։ Թուրքիայում կրկին խոսել են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման մասին։ Այս անգամ հարցին անդրադարձել է Թուրքիայի Հանրապետության արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն, ասելով, թե եթե Ռուսաստանն օգտագործի իր ուժն ու ազդեցությունը, մենք կլուծենք այս հարցը։ Մենք ջանքեր ենք գործադրում, որպեսզի Ղարաբաղյան հարցին լուծում տանք, եթե Ռուսաստանն օգտագործի իր ուժն ու ազդեցությունը, ապա մենք կլուծենք այս հարցը։ Այս տարի կարևորելու են Ղարաբաղի հարցը, հայտարարել է Թուրքիայի արտգործնախարարը լրագրողների միջազգային ֆեդերացիայի գործադիր կոմիտեի անդամների հետ հանդիպման ընթացքում։ Անշուշտ գաղտնիք չէ, որ Թուրքիան, որնի դեպ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում միջնորդական առաքելություն իրականացնող միջազգային կառույցի, ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ երկիր է, բայց ոչ համանախագահ, Ղարաբաղի հարցում ընդգծված կերպով պաշտպանում է եղբայրական Ադրբեջանին։ Հենց այդ պատճառով 1993 թվականին Թուրքիայի իշխանությունները փակեցին Հայաստանի հետ սահմանը, ու մինչ օրս Ադրբեջանի հետ միասին շրջափակման մեջ են պահում մեր երկիրը, հայկական կողմից պահանջելով միակողմանի զիջումներ անել Արցախի հարցում։ Արցախի ու մի քանի այլ կարևոր հարցերում Թուրքիայի առաջ քաշած նախապայմաններն ու Ադրբեջանի միջամտությունը այն հիմնական գործոններից էին, որոնց պատճառով տապալվեց հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ֆուտբոլային դիվանագիտության 2008 թվականին նախաձեռնված հայտնի գործընթացը։ Թուրքիայի իշխող վարչակարգը Էրդողանի գլխավորությամբ հետագայում էլ հավատարիմ մնաց այս դիրքորոշմանը, և երբ խոսքեր գնում հայ-թուրքական արձանագրությունների վավերացման մասին, Թուրքիայի ԱԳՆ-ն Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորման ու սահմանների բացման հարցը կապում էր հարավային Կովկասում խաղաղության հաստատման խնդրի հետ, դրա տակ նկատի ունենալով Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումը Ադրբեջանի շահերի շրջանակներում։ Ավելին, հատկապես վերջին 4-5 տարիներին, որքան Էրդողանի վարչակարգը երկրի ներսում բռնատիրական, ավտորիտար միտումների խորացման ֆոնին ավելի ագրեսիվ ու ռազմատենչ է դառնում տարածաշրջանում, այնքան ավելի կողմնակալ ու ադրբեջանամետ են դառնում Անկարայի մոտեցումները Լեռնային Ղարաբաղի հարցի կապակցությամբ։ Թուրքիայի դիրքորոշման առնչությամբ ամեն ինչ իհարկե պարզ է։ Առավել ուշագրավ է թուրքերի այն ակնկալիքը, թե Ռուսաստանը կօգտագործի իր ուժն ու ազդեցությունը Ղարաբաղի հարցը լուծելու համար, թե ինչ լուծում են թուրքերն ակնկալում Ռուսաստանից, կամ որպես համատեղ ջանքերի արդյունք երևի թե դժվար չի կռահել, դա չէ հարցը։ Հարցն այն է, թե կգնա արդյոք Մոսկվան Թուրքիային ընդառաջ, կփորձի արդյոք Թուրքիան ավելի գործնական քայլեր ձեռնարկել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացին միջամտելու համար, թե Չավուշօղլուի ասածը պարզապես հայտարարություն էր հայտարարության համար։ Ընդհանրապես, Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերությունների մերձեցման հետ կապված ամենամեծ մտավախ ությունը Հայաստանում միշտ եղել ու մնում է հնարավոր նոր դավադրությունը կամ քաղաքական առևտուրը Հայաստանի, հայկական շահերի ու մասնավորապես Արցախի հարցի շուրջ։ Անշուշտ, ի տարբերություն 1921 թվականի, երբ բոլշևիկյան Ռուսաստանն ու քեմալական Թուրքիան ստորագրեցին Մոսկվայի տխրահռչակ պայմանագիրը, ականավոր հայ պատմաբան Բաբկեն Հարությունյանի բնորոշմամբ այդ ավազակային գործարքը, որով ինչպես նաև դրան հաջորդած Կարսի պայմանագրով ամրագրվեց Կարսի մարզի, Սուրմալուի գավառի
և Նախիջևանի օտարումը Հայաստանից։ Այսօր իրավիճակը փոքրինչ այլ է։ Հայաստանը ինքնիշխան սուբյեկտ է տարածաշրջանում ու միջազգային հարաբերություններում, և պարզ է, որ երրորդ երկրներն այլևս նման հեշտությամբ չեն կարողանա առևտուրանել հայկական հողերով, եթե առհասարակ նման բան հնարավոր է կամ նման ծրագրեր իրոք կան, բայց մտավախություններն ամեն դեպքում մնում են։ Մյուս կողմից էլ ռուս-թուրքական հարաբերությունները, որոնք վերջին գրեթե մեկ տասնամյակի ընթացքում մի քանի անգամ շատ կտրուկ վայրիվերումներ են ունեցել Սիրիայի հարցի շուրջ, վերջին օրերին կրկին սրվել են սիրիական հակամարտության հողի վրա, և մասնագետներն արդեն սկսել են խոսել ռուս-թուրքական նոր արճակատման մասին։ Հակասությունը հիմնականում կապված է Իդլիբ նահանգում տիրող լարված իրավիճակի հետ։ Թեմայի շուրջ առաջին լրատվականի զրուցակիցն է միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ թուրքագետ Հայկ Գաբրիելյանը։ Լրագրող Պարոն Գաբրիելյան, Թուրքիայի ԱԳ նախարար Չավուշօղլուի այս հայտարարությունը, թե եթե Ռուսաստանն օգտագործի իր ուժն ու ազդեցությունը, մենք կլուծենք Ղարաբաղի հարցը, ինչպես եք մեկնաբանում։ Այս խոսքերը նա ասել է ներքին սպառման կամ ավելի ճիշտ ադրբեջանական լսարանին հաջողանալու համար, թե այլ նպատակով։ Այլ խոսքերով Անկարան իհարկե նախկինում էլ է բազմաթիվ հայտարարություններ արել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցի վերաբերյալ, այս կամ այն համատեքստում, բայց ինչով է տարբերվում այս մեկը։ Սրանք զուտ հայտարարության համար ասված հերթապահ խոսքեր են, թե Թուրքիան իրոք մտադրություն ունի ավելի լուրջ ջանքեր գործադրել միջամտելու Ղարաբաղյան կարգավորման գործընթացին։ Գաբրիելյան. Կցանկանայի ընդգծել, որ սա թուրքական կողմի նմանատիպ առաջին հայտարարությունը չէ։ Ավելի վաղ 2017 թվականի նոյեմբերին Էրդողանն էր հայտարարել, որ Արցախյան հիմնախնդիրը կարող է լուծել միայն Ռուսաստանը։ Այս առումով թուրքական կողմի այդ օրինակ հայտարարությունները որոշակիորեն տարբերվում են Արցախյան հիմնախնդրի կարգավորման հարցում իրենց ադրբեջանամետ հայտնի հայտարարություններից։ Թուրքական կողմն այդպիսով նախ ընդունում է Ռուսաստանի առաջնային ազդեցությունն Արցախյան հիմնախնդրի կարգավորման հարցում, ապա Ռուսաստանին հիշեցնում է իր ունեցած այդ ազդեցության մասին և դրանով նաև անուղակի առաջարկում է համատեղ ուժերով լուծում տալ խնդրին։ Թուրքիան անուղակի ասում է, որ ազդեցություն ունի Ադրբեջանի վրա, իսկ Ռուսաստանը Հայաստանի վրա։ Հետևաբար, եթե Ռուսաստանն ու Թուրքիան միավորեն ջանքերը, ապա կկարողանան լուծում տալ Արցախյան հիմնախնդրին։ Եվ քանի որ Թուրքիան նախնական փուլում խնդրի կարգավորման տակ հասկանում է ազատագրված շրջանների վերադարձ Ադրբեջանին, ուստի թուրքական կողմի մտահղացմամբ դրան պետք է հասնի Ռուսաստանը, համապատասխան ճնշում բանեցնելով հայկական կողմի վրա։ Դրա համար էլ թուրքական կողմը պատրաստ է այս հարցում բավարարվել երկրորդ համարով, առաջին համարը զիջելով Ռուսաստանին։ Էրդողանը համոզված է, որ ինքը չի կարող հասնել նման արդյունքի, հետևաբար այդ դերը զիջել է Պուտինին։ Եվ ընդհանրապես սա ինձ որոշակիորեն հիշեցնում է Էրդողանի սիրիական մարտավարությունը, երբ նա ընդգծում էր, որ Ռուսաստանն ազդեցություն ունի Սիրիայի նախագահ Բաշար Ասադի վրա, իսկ Թուրքիան սիրիական ընդդիմության վրա, և հետևաբար, եթե երկու երկրները, Ռուսաստանն ու Թուրքիան միավորեն իրենց ջանքերը, ապա կկարողանան լուծում տալ սիրիական հիմնախնդրին։ Այնպես որ Արցախյան հիմնախնդրի կարգավորման մասին թուրքական կողմի այս օրինակ հայտարարությունները չեն որակի որպես հերթապահ խոսքեր կամ զուտ ադրբեջանահաճո հայտարարություններ։ Իմ կարծիքով Թուրքիան Էրդողանը իսկապես լուրջ ծրագրեր ունի Արցախյան հիմնախնդրի Հարավային Կովկասի մասով։ Պարզապես հիմա այնքան էլ հարմար ժամանակ չէ։ Վերջին տարիներին Թուրքիայի ուշադրությունը մեծապես կանված էր Սիրիայի վրա, իսկ վերջին շրջանում նաև Լիբիայի հակամարտության վրա։ Սրանք շատ ավելի ծանրակշիռ խնդիրներ են Թուրքիայի համար, և Արցախյան հիմնախնդրի կարգավորման վրա թուրքական կողմի ուշադրության կենտրոնացումը մեծապես կախված է լինելու Սիրիայի ու Լիբիայի հակամարտությունների ընթացքից։ Լրագրող. Ինչու է շեշտադրում Ռուսաստանի գործոնը։ Կարող ենք արդյոք եզրակացնել, որ կամաց-կամաց արդարանում են մեր այն մտավախությունները, որ ռուս-թուրքական մերձեցումը մի օր անդրադառնալու է նաև Հարավային Կովկասի վրա, բացասաբար ազդելով Հայաստանի հայկական շահերի և հատկապես Արցախի հարցում մեր շահերի վրա։ Հարցը ստալիս եմ նկատի ունենալով նաև վերջին օրերի լարվածությունը Թուրքիայի և Ռուսաստանի միջև, կապված սիրիական հարցի և Ուկրաինայի հետ։ Գաբրիելյան. Ես կասեի, որ նա իրականում շեշտադրում է Վլադիմիր Պուտինի գործոնը, քանի որ ռուս-թուրքական ընթացիկ մերձեցումը շատ բանով պայմանավորված է հենց երկու երկրների ղեկավարների անձերով՝ Պուտին և Էրդողան։ Այսօր իսկապես ավելի շատ գոյություն ունեն Պուտին-Էրդողան, քան Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններ, և թուրքական կողմը ձգտում է առավելագույնս օգտագործել Պուտինի հետ այս կապերը,
օգտվելով իր բացառիկությունից։ Էրդողանը հասկացել է, որ ըստայության միայն ինքը կարող է իրականացնել ՆԱՏՕ-ի մասնատման գործընթաց սկսելու մասին Պուտինի երազանքը, ի պատասխան ԽՍՀՄ փլուզման, և մեծապես օգտվում է դրանից։